Արմյուս Ալի Գևորքյան, Պարոն Հարությունյան, երրորդ տեղը քվեների քանակով Վիտալի Պալասանյանն է, եւ Քարոզարշավի շրջանակում մենք տեսանք նաեւ որոշակի լարվածություն կար, ձեր հասցեին իրենց կողմից հնչում էր քննադատություն, մասնավորապես ընտրակաշարքի բաժանման փորձերի հետ կապված, նշում էին, որ ընտրակաշարքը տարբեր տեսքի ունեցել, խոսքը միայն այսպես փող բաժանելու մասին չէ, եւ հետաքրքիր պատկերը նաեւ այն առումով, որ Վիտալի Պալասանյանի այսպես ուսակցությունը ստեղության նաեւ կրկին երրորդ հորիզոնականում է, այս դեպքում դուք ասում եք, բոլորի հետ համագործակցությունը պատկերացնում եք, բայց Վիտալի Պալասանյանը ուղիղ քննադատում է Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, հատկապես Արցախի հարցում, ինչ կասեք այս առումով։ Ես հարցին պատասխանել եմ, որ եթե ինքը չի պատկեր, չի տեսնում համագործակցություն հայաստանյան քաղաքական ուժերի հետ ակտիվ միջազգային աշխատանք, ապա ինչպես համագործակցենք։ Մենք քննիչով փոխացել Բալասանյանի հետ, իսկ թե որ մի շարք գեներալներ, ովքեր Վիտալի Բալասանյանի ընկերներն էին, ձեզ աջակցեցին։ Իսկ ո՞վ ասել, որ նրանք Վիտալի Բալասանյանի ընկերներն են, իմ ընկերները չեն։ Օրինակ ո՞ւմ նկատի ունեք։ Ո՞ւմ նկատի ունեք, մեկի անունը տվեք։ Օրինակ մարտական ընկերներից Արշավիր Ղարամյանը այս Արշավիր Ղարամյանը ոչ մեկին չի աջակցել, հաստատ իսկ չի աջակցել։ Իսկ երևի խոսք է գնում Սամվել Կարապետյանի մասին, նրա տեսան Կարապետյանը, բայց Սամվել Կարապետյանը առաջին հերթին իմ ընկերն է եղել, իմ հրամանատարն է եղել։ Ինչ տարբերություն, իր նրանք տարբեր, այսինքն նաև Վիտալի Պալասանյանի ընկերն է եղել, բայց դրա համար եմ ասում, Ղարաբաղում մի բաժանեք մեզ։ Ես նշեցի այդ 14% երկու սանիկ ունեմ, անուններ չտանկել, այսինքն Ղարաբաղը շատ փոքր է։ Դրա համար ես մեկ էլ մեկի ընկերն եմ, մեկ էլ մեկի բարեկամն եմ, մեկ էլ մինի խնամին, սա իրա ծանոթ բարեկամ ենք մեզ մոտ, շատ փոքր են, դրա համար այդ բանը չէ։ Ինչ վերաբերում եթե Վիտալի Պալասանյանը, իհարկե կարող է Վիտալի Պալասանյանը, երբ որ պարզվի ամեն ինչ, որ նրա հայտարությունները, ողջ հայտարությունները հայաստանյան իշխանությունների նկատմամբ, մանավանդ արտաքին քաղաքականության բնագավառում, որ իր պատկերացումը չի համապատասխանում իրականությանը, մենք կարող ենք համագործակցել։ Իսկ եթե պնդի իր տեսակետը, ո՞նց համագործակցենք։ Կփորձենք այլ ձև համագործակցել, բայց չի նշանակում, որ մենք դառնալու ենք հակառակորդ։ Համագործակցություն լինելու արդեն այլ ձևաչափով պարլամենտի ընդդիմությունը ևս մեծ անելիքներ ունի մեր երկրում։ Ես կոնկրետ նշեցի վերացումն ուսակցության մի պատգամավորով երևի ֆրակցիայի աշխատանք էր կատարում։ Այսինքն հիմա այդ դերակատարությունը ձեր կարծիքով պիտի դրվի Վիտալի Պալասանյանի։ Ես չեմ ուզում կարծիք ասել, ես Վիտալի Պալասանյանի հետ հանդիպելու մեծ հնարավորություններ ունեմ, այնպես չէ, որ մենք չնամի ենք, կարող այսօր դուրս գամ զանգեմ հանդիպենք, որևէ խնդիր չունենք հանդիպելու։